Շիրակի մարզի Կամո գյուղն է, սա գտնվում է նախկին Ախուրյան շրջկենտրոնից 9 կիլոմետր հյուսիսարևելք։ Մինչև 1935 թվականը այն անվանվել է Հաջի Նազար։ Բնակավայրի հիմնադրման տարեթիվ է համարվում 1772 թվականը։ Առաջին եկվորները Մուշից էին, այնուհետև Հաջի Նազարը համալրվել է նոր բնակիչներով 1830-ին դարձել Մուշից եկած հայերով։ Գյուղի վերևի հատվածում հին տների ավերակներ կան։ Սա ապացույցն է այն բանի, որ մինչ նրանց գալը այստեղ մարդիկ են ապրել։ Ուրեմն հիմնականում եկել են Մշու Տաշտի Խաս գյուղից, Դրմեշտից, Ազուտից, ինչպես նաև Մշու Բուլանեղից, Շիրվան Շեխից։ Հիմնականում եկել են բնակչության մեծ մասը եկել այդ գյուղերից։ Իհարկե, տարբեր տեղերից նույնպես կան, ասենք Ղարսի կողմից, կա Սարիղամիշի կողմից, կա Օրտեցի, կա Բասենցի։ Այստեղ 4 տուն է եղել, որ եկել են, մենք որ եկել են 1830 թվականից հետո են եկել։ Եկեղեցին են կառուցվել 1860-62 թվականներին, ըստ մեր մեծերի պատմածների, սև քարով շարած, ուրեմն հարավային կողմում արևի ժամացույց է եղել, ժողովրդը հավատացյալ ժողովուրդ եղել և Մշու են հաստ կողով, իրանց խոսքի տեր։ Եկեղեցին արդեն կոլեկտիվացման ժամանակ 1936 թվին քանդել են։ Ժողովուրդը չի մասնակցել այդ քանդելուն, մասնակցել են ուրեմն Քյոսովետի նախական, այդ Երանգյունին էլի պարտքարդողը, մեկ կոլխոզ նախական, մի երկու արը իրանց բարեկամներից դրել են, այդ քարը կարի բերել են կոլխոզի կոմենշին։ 1878 թվականից հետո էլի քարտը ուժեղացել է, նորից ռուս-թուրքական պատերազմի ժամանակ, նորից քարտը ուժեղացել է, ժամանակ շատ են եկել Ղարսի կողմից, Սարիղամիշի կողմից, Իզրումի կողմից են եկել, էլի։ Դե մեր ճակատին գրած էլի, որ պետք է անընդհատ քարտենք տիրապետող կերտերությունների արանքում ապրող ժողովուրդը, պես պետք է։ 1916 թվականին ամռանը, երբ արդեն ռուսական զորքը Մուշը Սասունը գրավել էր, պապս գնում է այնտեղ մեր տները, որ վարեցան է, կա որ ժողովրդին տանի։ Պատմում էր, որ գնացի այնտեղ, սի հանդիպին տեսին ինչ կա, ինչ չկա, ուրեմն ահագին մարդ եկել էին, ցանել էին բան, մեկ էքսե կազակներն եկան, ինչ որ քաղել են, սա վառեցին, սինոր դուք ստեղ գործ չունեք, գնացեք։ Այդ ժամանակ պատերազմը վերջանցելով 18 թվին արդեն թուրքերը ձմեռը հարձակվան Հայաստանի վրա, արդեն տասնակցական Հայաստանն էր, և այդ ճակատամարտում ինչ որ մեր հայկական զորքը չկարողացավ դիմադրել Եդեգա, Նազարբեգյան և այլը և այլը, այդ Սարդարաբադի ճակատամարտ, Կիրովագանի այդ ճակատամարտ, դա 18 թվի պատմություններն է։ Այն թուրքերն որ այստեղ գյուղին երկե գրավեն, այդ ալան թալանի ժամանակ քաղաքեր այստեղից ինչքան որ սեր ունեցող կա, մալ ունեցող կա, որ ասում են պապիս աղբերն էլ, հետները գտանին այնտեղ, այն էլ այդտեղից երկե գավ, իսկ ջարդի ծորում կտանին իմ հորկուրիս, հորկուրիս երկու երեխեքին, էլ մի պապիս Ղուկասյանի այդ տարածաշրջանում գզովի, ինչ որ այդ 18 թվի մեծ հարված հասավ ոչ հայ ժողովրդին, այդ թվում նաև մեր ժողովրդին, մեր կեղից էլ կոտորեցին բավականին մարդ։ Մի քանի տեղեր ուրոր աղո հացով էլան թեմերը ծերստվին, բայց մերոնք կրվել էին, ուրեմն մեծերն էին պատմում, ասում էի գալիս էին, ասում էին ձեր հորերն ուր է, ծեզում էին, չորեն լսում, ծեզում էին, զարտեն էին խլում, երեխեքին է սախավակե լցել են Բովգի Սաֆարի օդակար, մեծ տուն էր, մեծահարուստ էր, դրա տուն են լցել, լավ է, ժամանակ մշեցի բիզեկից մեկը, ուրեմ եզգը քաշի երտիկի տակ, երտիկը կքանդե, այդ երեխեքին սաղին քանենքը փախսնեն։ Մենք մոտարապես 20% կոտորվել է, մի մասը փախել են, գնացել են դեպի Լորվա կողմերը,
տարբեր տեղեր բարեկամների տուն բան որտեղ էլ ավրուստի հնարություն չէ ինչ որ եղել է թուրք հավաքի տարել է սա Եթե թուրքնի տեղ աղա է նստած եղա այդ տունն էլ կա հիմի շատ որոնց պարկեվես տունն է Ըստը քսոր այդ մատլեան քրակետ մարտ բայց անանով մարտ եղել ռիսկով մարտ եղել ըստը քսե Իրգման գիկամ ծեր տուն քսիրուն աղջիկ բերիս բան Իգմտածեք քսե որի աղջիկանու հարսին ես տանեմ որ դի տեսնի լավ կերնի քսե իմ հարսին Կերտա քսե հարսանուն լե յուղապ քսե յուղապ ջան Իրգուն թուրքն գիկա դու չփախենաս սիրուն գելիս պարգիս քուտեր Եկա այդ կդոմ բանոման կուտին չէ չզախտեմին, չզախտեմին երկուսլ է։ Աստ էդի շորեր նորգան է, կսե ովան ես, վաղթն է, հմը էդև են տապուրով խավին, պոլ սալն գհանին, գոմն, թուրկին պորին ու գորին է տեղն ու ծացքին։ Եդրով էդ մարդն պրզավ, որ եգավ սակ գնադեցին, որ էդ մարդն իշ մարդ եղի։ Կամուկ գյուղը իր ուրույն դիմագիցը ձեռք է բերել խորհրդայնացումից հետո։ Գոլդենտեսությունը զբաղվում էր հացահատիկի, կերային մշակաբույսերի, շաքարի ճակնդեղի մշակությամբ, պտղաբուծությամբ, անասնաբահությամբ։ Մեր գյուղում կոլեկտիվացումը սկսվել է 1928 թվականից։ Եվ շատ բաներ են պատմում, երբ որ այդ կոլեկտիվացումը լինում, չէ, արդեն դառնում է կոլեկտիվ տնտեսություն, անասները սաղի ձեռներից վերցնում են, մասնավոր սեկտորել շարժվելու հնարավորություն չունի, մեկ կողմ են թողնում։ 47 թվին ուրեմն կազմակերպվեց ներգաղթ, մեր գյուղը Սիրիայից եկան, Հունաստանից եկան, այդ Սփյուռքից եկան ստեղ, բայց այդքան պայմանները վատեր, որ գյուղում չկարողացան մնալ, գնացին դեպի Արարատյան դաշտ ու Լոռի գնացին։ Գյուղում հնարավորություն չկար, էլի ապրելու հնարավորություն չկար։ 1943-ին ուժեղ սելավից գյուղը բավականին տուժել էր, մարդիկ էին զոհվել, տներ ավերվել, ուստի կառավարությունը որոշում կայացրեց և առաջարկություն արվեց գյուղը տեղափոխել Էջմիածնի տարածաշրջան, Զվարթնոց։ Սակայն գյուղի կողմից կազմված հանձնաժողովը չէր հավանել տեղանքը և այդպես էլ այդ հարցը փակվեց, հիշում են կամոցիները։ Գնացել էր հանձնաժողովը, չէին հավնել, քսե քաղաքը բարձրացրեց ուղոց, մոզակ, հա, վերջը, էլ մալաբրան նիչ կենեք, երթանք մոզակ պահենք, էլի։ Կյանքը քանի գնաց լավաս ավելի, հատկապես 65 թվականից հետո շատ լավ էր արդեն ժողովրդի վիճակը։ Եթե այն ժամանակ կոնտենսիոնը ստանում էր 7-8 ցեններ, արդեն 60-65 թվականից հասել էր մինչև 40-45 ցեններ։ Ես կյանտես եմ աշխատել 22 տարի այստեղ, ես որ գնացի արդեն ռայոն, միջին բերքը 45 ցեններ էր, կազմ դա ավելի մեծ բերք էր, սովետական միջամի մեջ միջին բերքը 18 ցեններ էր։ Մինչ երկրաշարժը Կամուն արդեն գրեթե ավանի էր նման, ստեղծվել էին բոլոր պայմանները քաղաքակիրթ կյանքի համար։ Գյուղում գործում էր կարի ֆաբրիկա, սակայն ավերիչ երկրաշարժը մեծ վնաս բերեց, ոչնչացան գրեթե բոլոր մշակութային և կենցաղային կառույցները, բնակֆոնդի մոտ 30% շարքից դուրս եկավ, 25% քանդվեց, 5-8% էլ վթարային դարձավ, զոհեր էլ եղան, 8 մարդ զոհվեց Գյումրի քաղաքում։ Երկրաշարժի պահին մեր գյուղը չի տարբերվել ռայցենտրպես, ռայոնի կենտրոնից կամ քաղաքատիպ ավաներից չի տարբերվել։ Գյուղը ունեցել է կաս, ունեցել է լուս, ունեցել է ասֆալտապատ, փողոցներ, մայթեր, մշակութային օջախներ, ունեցել է մանգապարտեզ երկհարկանի 100 երեխայի համար, ունեցել է գյուղապետարանի շենք, ունեցել է դպրոց 320 աշակերտի համար իր բոլոր հարմարություններով, ունեցել է կաբի բաժամունք, ունեցել է կենցաղի տուն։ Կամո գյուղում դժվար է ապրելակերպը, ու կյանքը այստեղ գոյատևում է հանձինս նրա բնակիչների ջանասիրության։ Լեռնային այս գյուղին բնությունը դժվար պայմաններ է բաժին հանել։ Մարտ ամսից սկսվում են քամիները, առավոտից երեկո, մինչև սեպտեմբեր ամիսը, իսկ հոկտեմբերի վերջերից արդեն ձմեռն է սկսվում։
դժվար է այստեղ մշակություն կատարելը։ Պարզապես մարդիկ աշխատասեր են ու սրա շնորհիվ է, որ կյանքը ընթանում է բնականոն հունով։ Այո, դժվար է այստեղ ապրելը։ Քամին ծառերը թեքում ճղակոտոր է անում, նույնիսկ խանգարեց մեր նկարահանումներին, օպերատորի աշխատանքին։ Կամոյում ապրում է 1550 մարդ։ Վարչական տարածքը կազմում է 2415 հեկտար։ Բնակչության հիմնական զբաղմունքը դաշտավարությունն է և անաստապահությունը։ Վարելահողերը գրեթե ամբողջությամբ մշակվում են, ասում է գյուղապետ Ռոբերտ Ղազարյանը։ Չեն մշակվում միայն Սարատեղի հողերը, որովհետև անջրդի են։ Այսօր թերևս ամենաշատ Կամո գյուղի հողագործին մտահոգում է ոռոգման ջրի վարձավճարի չափը։ Գյուղի հողերը ջրապահանջ են, եթե այլ համայնքում նույն բույսը ջրվում է 1 անգամ, Կամոյում 3 անգամ։ Ջրի արժեքը ներկա պայիս շատ բարձր է։ Եթե 1 հեկտարը 3 անգամ ոռոգի բնակիչը, մինիմում 60-ից 70 հազար դրամ փող է պետք մենակ ոռոգման համար։ Ժողովուրդը կմշակե ինչ-որ յոլա տանելու համար, ոչ թե արդյունք ստանալու համար, շահույթ ստանալու համար։ Շահույթ չի ստանա, իրա գոյությունը կպաշտպանի։ Գոյությունը պաշտպանելու համար չի թողնի, որ ցել մնա իրա հողը։ Ամոթի զգացմունքով, որ հարևանը չսել, հա, թասիբո ժողովուրդը, մեր ժողովուրդը, թե ի վիճակի չէր հողը մշակելու, մնացել այդպես։ Էդ է, թե չէ շահույթ, հիմի 10% շահույթ չի ստանա։ Իրա գոյությունը կպաշտպանեմ, ուրիշ։ Հողերը մեր բարձունքի վրա է գտնվում, մեր մոտ քամին ուժեղ է 4-5 մետր, համար մինիմում մտի ամենաքիչը մեի հեճոր չէ 2 անգամ մտի ոռոգվի։ Եվ դաշտավորության և անաստապահության ոլորտներում ներկա պահին հովանավորչական մոտեցումներ են պետք պետության կողմից, ասում է Ռոբերտ Ղազարյանը։ Արդեն դաշտավարության մեջ այն նկատելի է, տրամադրվում են սերմացումներ։ Ցանկալի կլիներ պետությունը օգներ նաև բարձր որակի մթերատման ասունների ձեռքբերման համար։ Եթե պետությունը տրամադրի բարձր ցեղի անասուններ լիզինգային, ասենք թե վարկային տեսքով, բնակիչների մեծամասնությունը հնարավորություն կունենա ձեռք բերել։ $3,000 մեր երինջի արժեքն է։ Գյուղացին հնարավորություն չունի, ի վիճակի չէ ձեռք բերել։ Ռոբերտ Ղազարյանը համայնքապետ է ընտրվել 2008-ին։ Մինչ այդ էլ 1999-ից 2005 թվականներին աշխատել էր գյուղապետի տեղակալ և արդեն լիապես տիրապետում էր գյուղի հոգս հարցերին։ Բնակիչների վկայությամբ Ռոբերտ Ղազարյանի համայնքապետության 5 տարիները բեղուն եղան գյուղի համար։ Խորհրդային կարգերի փլուզումից առ այսօր գյուղում գրեթե գործ չէր արվել, ասում են նրանք։ Արդեն 5-րդ տարին է Կամո համայնքը մարզում սեփական եկամուտների հավաքագրմամբ առաջնային տեղերում է։ Ցանկապատվել է գերեզմանատունը, խճապատվել են փողոցները, 1800 մետր խմելաջրագիծ է անցկացվել, գազաֆիկացվել է նորակառույց թաղամասը, անցկացվել է գիշերային լուսավորության ցանց, պարսպապատվել, բարեկարգվել է հայրենական պատերազմում զոհվածների հիշատակը հավերժող հուշարձանի շրջակայքը, մաքրվել է գյուղամիջով անցնող հեղեղատարը, ընդ որում վերջինս խորհրդային օրերից մինչ հիմա որևէ անգամ չէր մաքրվել, տեղադրվել է հակակարգտային կայան, չեն մոռացվել և սոցիալապես անապահով համագյուղացիները։ Արված գործերն է թվարկում գյուղապետը և հավելում նաև, հետագա մեծ գործերի համար տնտեսվել է մոտ 15 միլիոն դրամ։ Ծրագրում կա և խաղահրապարակի կառուցում, այս ամենով հանդերձ Կամոն ներկադրությամբ բազմաթիվ ներհամայնքային նշանակության հարցերով ծանրաբերնված համայնք է։ Առաջինը, որ վատ են ճանապարհները, կենտրոնական ճանապարհի ասֆալտը վաղուց արդեն քայքայվել, քանդվել է։ Համայնքի պետարանը դիմել է կառավարություն, նաև մարզպետարան ներկայիս մարզպետին։ Ստացված պատասխանի համաձայն, Շիրակ և Կամո համայնքները կապող պետական նշանակության ճանապարհը ընդգրկված է 2014-ից 2016 թվականների ճանապարհաշինարարական ծրագրում։ Այս ծրագրով կվերակառուցվի գյուղի կենտրոնական ճանապարհի մի հատվածը, մինչև գյուղի կենտրոնական մասը։
Այդուհետև դարձյալ պետական միջոցներով տվյալ ծրագրից դուրս վերակառուցվելու են դպրոցը գերեզմանատուն տանող հատվածները, ասում է գյուղի ղեկավարը։ Գյուղը չունի ոչ մշակույթի տուն, ոչ մանկապարտեզ և ոչ էլ գյուղապետարանի շենք։ Եթե որևէ ծրագրով իրականացվի, համայնքապետարանը կկարողանա համաֆինանսավորմամբ մասնակցել գործին։ Խոսքը առավելապես վերաբերում է համայնքային կենտրոնի կառուցմանը, ասում է համայնքի ղեկավարը։ Համայնքային կենտրոն կառուցելու համար 200-ից 300 միլիոն դրամ է պետք։ Համայնքային բյուջեով նախատեսված է ու մոտակա օրերին կազմվելու է նախագիծ նախահաշվարկ այդ շինության համար։ Եթե հնարավոր լինի լուծել համայնքային կենտրոնի հարցը, մանկապարտեզի կառուցումը կհեշտանա։ Կփորձենք համայնքային միջոցներով հարցը կարգավորել, ասում է Ռոբերտ Խազարյանը։ Պարզապես պետք է ճշտել, թե համայնքային կենտրոնի համար համայնքի ներդրումը որքան է կազմելու։ Նաև հույս կա, որ դրսում գտնվող մեր համագյուղացիները ևս ձեռք կմեկնեն։ Գյուղի մշակույթի տան շենքը փլուզվել էր երկրաշարժից, իսկ մանկապարտեզը և գյուղապետարանը դարձել էին վթարային, թեև ամրացման աշխատանքներ տանելու դեպքում վերջիններս կարելի է շահագործման ենթակա դարձնել, սակայն կառավարության ծրագրի համաձայն ամբողջովին քանդվեցին։ Քանդվեցին, որ իբր նորը կառուցեին, բայց խորհրդային երկիրը գնաց, վերակառուցման ուղղությամբ մշակված ծրագրերն էլ հետը։ Ու անցել էր հրաշարժից 25 տարի, համայնքում ոչ մի օբյեկտ չի կառուցել, բացի դպրոցից։ Այն էլ կիսատ, առանց սպորտալիջի կիսակառույց, այդպես կարելի է համարել։ Եթե գյուղը ունենա պայմաններ, ունենա համայնքային կենտրոն, ունենա մանկապարտեզ, ժողովուրդը նորաստեղծ ընտանիքները չեն թողնի գյուղը լքի գնա։ Կապրեն իրանց գյուղի առօրյայով, հող կմշակեն, անասուն կպահեն, ուտպես գյուղը կզարգանա։ Իսկ հիմա մենք չունենք ընդհանրապես ոչ ծերերի, ոչ երիտասարդների համար ժամանցի ոչ մի բան չունենք, ան գյուղապետարանում նստած ենք։ Սիգել գյուղապետարանի շենքն է, տոմիգի մեջ 25 տարի եղավ։ Համայնքը իր բյուջեով հնարավորություն չունի, որ կառուցե որևիցե մի օբյեկտ, թեկուզ մանկապարտեզի շենք։ Մեր 25 միլիոն դրամի բյուջե ունենք մենք, այնտեղ հնարավոր չէ, ճանապարհ չունենք, ցավալի շատ բաներ կան։ Շիրակի մարզի համայնքների մեջ, եթե 4-րդը չեղնի, 5-րդն է իր տնտեսումով։ Մենք գումարը տնտեսել ենք, ես իմ աշխատած տարիներին գումարը տնտեսել եմ, որ պետության կողմից որևիցե մի աջակցություն լինի, որ համայնք իր ներդրում ունենա։ Ֆոնդայինով մնացել է այդ գումարը, տարոց տարի գանձապետարանում այդ գումարը գմարա, բայց պետության կողմից չի կատարվի որևիցե մի բան։ Երկրաշարժից հետո գյուղում պետության կողմից կառուցվել է ընդամենը 16 շենք, ընդ որում ուզբեկ շինարարների հեռանալուց հետո մնացած կիսակառույցներն էին դրանք։ Մնացած վնասված տները կառուցվեցին իրենց բնակիչների սեփական ուժերով։ Այժմ արդեն Ախուրյանի տարածաշրջանի 7 գյուղերում, այդ թվում և Կամոյում, բնակ շինարարություն իրականացնելու ծրագիր կա։ Կամոյում 12 բնակարան է կառուցվելու։ Հույս ունենք, որ այս շինարարությունը շարունակական կլինի, որովհետև 12 տունը ամբողջապես չի լուծի գյուղի բնակ շինարարության հարցը, իրազեկում է Ռոբերտ Խազարյանը։ Ներկա դրությամբ դեռևս կան ընտանիքներ, որ շարունակում են ապրել իրենց վթարային տներում, կան նաև ժամանակավոր վագոն տնակներում ապրողներ 27 ընտանիք, սրանք հիմնականում հետերկրաշարժյան տարիներին ստեղծված նորաստեղծ ընտանիքներն են։ Ահա այսպիսին էր Շիրակի մարզի Կամու գյուղը իր անցյալ ու ներկա կյանքով, այսպիսին էին նրա հիմնահարցերը։